Սիղնաղես մունիցիպալիտետիս դաբաց նորշի սիձեսա դա սիմամ շորիս դաց գեպուլի ուրդիր չելա պարակ էբաս Սիսխլիանի դապիրիս պիրեպիտ կագրձլդա։ Ոզդաց խրամետից լիս Ես պիրվելի շեմտխովա առարիս ռոցասիձը սիմամսչորիս կամատի չխուբիտ դասրուլդա։ Եչ միտանիլի մի մալվաշիա սակմես սիղնաղիս պոլիցիայի ձիևս։ Չեմ մե ուղլես մի վարդետա, էգրև է դավուծղո Մուկ է գամովի դա կիվեպսեք դա գայիքցա թանագուլանցղավ դա գարբո դա։ Սասրապո գամովի ձախետ Սիսխլի աղարգադմո դիյով դա շեգուբեպուլի իղո։ Նդա թյթոն իս դաճրելի ձախով դա մոմ է խմարետ մի Ամժեմատ պացիենտիս դգոմարեղ ուգադամակ մաղոպվելի է, մին դինարում սկուրնալուկա։